ձեզ հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ այսօր տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր, իսկ այնուհետև խորհրդի նիստերը։ Նիստերը վարեց կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը։ Գործադիր մարմնի նիստում քննարկվեց, ինչպես նաև խորհրդի նիստերում քննարկվեցին օրակարգային երկու հարց՝ կառավարության ձևավորման և Երևանի ավականու ընտրությունների հետ կապված խնդիրներ։ Տեղեկացնեմ, որ գործադիր մարմինը նախագահի առաջարկությամբ որոշեց խորհրդի նիստին ներկայացնել վարչապետի թեկնածուի անունը և վարչապետի թեկնածուի գործադիր մարմնի երաշխավորեց Տիգրան Սարգսյանին։ Խորհրդի նիստում, ինչպես գործադիր մարմնի նիստում, միաձայն որոշվեց, որ կուսակցությունը երաշխավորում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ներկայացնի Տիգրան Սարգսյանին։ Բնականաբար եղան հարցեր, քննարկումներ, դրա համար մի քիչ երկարատևեց նիստը, և կառավարության կազմի հետ կապված պետք է ասեմ, որ կուսակցությունը և գործադիր մարմնում միաձայն և խորհրդի նիստում միաձայն նախագահի առաջարկությամբ և մեր միաձայն որոշմամբ պաշտպանության նախարարի պաշտոնում երաշխավորվեց Սերյան Օհանյանի թեկնածությունը, իսկ արտաքին գործերի նախարարի պաշտոնում երաշխավորվեց Էդուարդ Նալբանդյանի թեկնածությունը։ Ինչ վերաբերում է վարչապետի պաշտոնին, ապա պետք է ևս մեկ անգամ ասել, որ հանրապետության նախագահը արդեն օգտվելով սահմանադրական իր իրավունքից կխորհրդակցի խմբակցությունների հետ և օրենքով սահմանված կարգով իր լիազորությունների շրջանակում արդեն իրականացնի իր իրավունքները և կնշանակվի վարչապետ Տիգրան Սարգսյան։ Կուսակցության մեծամասնությունը, քաղաքական մեծամասնությունը առաջադրել է և որոշել է երաշխավորել վարչապետի պաշտոնում Տիգրան Սարգսյանի թեկնածուն։ Երևանի ավականու ընտրությունների հետ ենք խոսել, բազմատես թեման մյուս նախարարների հարցեր չեն քննարկել, քանի որ նաև մեզ օրենքը և սահմանադրությունը հնարավորություն է տալիս և մենք դեռ ունենք ժամանակ։ Այն ինչ քննարկել ենք կադրային առումով, ես ձեզ ասեցի, քննարկել ենք վարչապետի և երկու նախարարների, պաշտպանության նախարարի և արտգործնախարարի թեկնածությունները և երաշխավորումը։ Այլակ գնանդ է, որ ես տեսնեմ։ Հետաքրքիր է ձեր դիրքորոշումը ինչպիսին արկա կառավարությունը իր առջև տրված խնդիրներ անցնող տարիներին կարողացել է լուծել, որովհետև դիմադիրների կողմից տեսակետներ կան, որ այս կառավարությունը ծանոթել է իրեն։ Շնորհակալություն հարցի համար, բնականաբար այս կառավարությունը ինչպես բոլոր երկրների բոլոր կառավարությունները իդեալական չէ։ Եվ ինչպես յուրաքանչյուր կառավարություն, այս կառավարությունը ևս ունեցել է իր բացթողումներ, իր թերությունները։ Բայց հիմնականում մենք համամիտ ենք այն գնահատականի հետ, որ Տիգրան Սարգսյանի կառավարությունը կարողացել է լուծել այն հիմնական մարտահրավերները և հույս ունենք և հավատացած ենք, որ ել ավելի մեծ էներգիայով, ել ավելի մեծ փորձառությամբ Տիգրան Սարգսյանի կհաջողվի ապագա տարիների ընթացքում ել ավելի մեծ ցուցանիշների հասնել։ 2012 թվականին հանրապետության նախագահը հստակ խնդիր է դրել, որպեսզի տնտեսական աճը լինի ոչ պակաս քան 7%, և պետք է նշեմ, որ բոլոր խնդիրներով հանդերձ Տիգրան Սարգսյանի կառավարությունը այդ հարցը լուծեց։ Այսօր ևս թե գործադիր մարմնի նիստում, թե խորհրդի նիստում խնդիր է դրվել, որպեսզի թե սոցիալական քաղաքականության առումով, թե արտագաղթի կանխարգելման առումով, թե տնտեսական աճի առումով, թե սոցիալական արդարության, թե նոր աշխատատեղերի ստեղծման առումով կառավարությունը պետք է ել ավելի արդյունավետ աշխատի։ Եվ ինչպես 2012-ին, 2013-ին էլ քաղաքական մեծամասնություն նախագահի գլխավորությամբ խնդիր է դրել վարչապետի առջև, որպեսզի մեր տնտեսական աճը 7%-ից պակաս չլինի։ Հասկարի, պարոն Շամազանով, այս օրերին ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը արձակուրդ վերցրեց և դրանից հետո հետևեցին տարբեր հրապարակումներ, մասնավորապես, որ ձեր և Հովիկ Աբրահամյանի հարաբերությունները լավ չեն, լարված են և որ դուք շատ ցանկանում եք հավակնել ԱԺ նախագահի պաշտոնին, խնդրում մեկնաբանեք այդ հայտարարությունները ինչով է դա պայմանավորված։ Ես ցանկանում եմ իմ երկիրը տեսնել երջանիկ ու իմ երեխաներին առողջական, ես չեմ ցանկանում։ Ինչ վերաբերում է իմ պարոն Աբրահամյանի
հարաբերություններին, ապա ես պարոն Աբրահամյան ունենք շատ փայլուն հարաբերություններ, ինչպես ես փայլուն հարաբերություններ ունեմ իմ բոլոր գոլեգաների հետ։ Իսկ բոլոր նմանատիպ լուրերը ընդամենը ծիծաղով են վերաբերում եւ դրանք անհետեցություններ։ Մի հատ հարցում Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները վերջերս երկու կառավարությունը հրաժարական ներկայացրել հայտարարություններ էին ասում, որ Տիգրան Սարգսյանի վերանշանակումը կլինի ապտակ մեր հասարակությանը։ Ըստ ձեզ ապտակ է վերանշանակումը։ Ես հավելեմ հարցը, մանավանդ Հանրապետական կուսակցությունը անդադ խոսում է այլ քաղաքական ուժերի հետ համագործակցության մասին, սակայն բոլոր քաղաքական ուժերը իրենց դժգոհությունն են արտահայտել վարչապետի գործունեությունից, սա մերժում չի։ Հարգելի Տիկին Գրիգորյան, բնական է, որ քաղաքական ընդդիմությունը պետք է քննադատի քաղաքական իշխանության գործունեությունը։ Եվ յուրաքանչյուր երկրում, աշխարհի յուրաքանչյուր երկրում քաղաքական ընդդիմության գործառույթներից մեկը եւ հիմնական գործառույթը խիստ քննադատել քաղաքական իշխանությանը։ Մեր երկիրը բացառություն չէ, բայց քաղաքագիտական նորմ է նաեւ, որ քաղաքական իշխանությունն է առաջադրում վարչապետի տեխնացուին։ Եվ քաղաքական իշխանությունը եւս մեկ անգամ վերահաստատում է, որ այո, մեր երկրում կան բազմաթիվ խնդիրներ։ Մեր երկրում կան բազմաթիվ խնդիրներ, բայց Տիգրան Սարգսյանի կառավարությանը հաջողվել է ֆինանսատնտեսական ճգնաժամի տարիներից հետո ապահովել որոշակի դրական արդյունք։ Եվ մենք հավատում ենք, որ թե Տիգրան Սարգսյանի փորձառությունը, թե մեր թիմի միասնական աշխատանքը, բնականաբար մեր հասարակության հետ միասին ցույց կտա, որ մենք կարող ենք այս տարիների արդյունքում ունենալ շատ ավելի լավ արդյունքներ։ Եվ ես ձեզ նշեցի, այո, եթե մենք հավատացած չլինենք, որ Տիգրան Սարգսյանը այն ազնվորությունն է, այն վարչապետն է, որը կարող է լուծել այն խնդիրները, որը իր առջև դրվել է հանրապետության նախագահ եւ հանրապետական կուսակցության կողմից, բնականաբար չենք առաջադրի։ Տիգրան Սարգսյանը այս 5 տարիների ընթացքում բավականաչափ մեծ փորձառություն է ձեռք բերել եւ թիմը միասնաբար քաղաքական մեծամասնությունը, ինչի մեր քաղաքական գործընկերների հետ պատրաստ ենք լուծելու այն մարտահրավերները, որոնք որ կան։ Եվ ես ասեցի, ինչ խնդիրներ են դրված։ Փոփոխություններ կառավարության կազմում ամեն դեպքում հնարավոր է։ Ես երբեք կանխատեսումներով չեմ զբաղվել, փոփոխություններն էլ չպետք է լինեն մեխանիկական կամ չպետք է լինեն զուտ ինքնանպատակ։ Իմ կարծիքը հետևյալն է, եւ ես հիմա փոխանցում եմ պաշտոնական կարծիքի ներկայացությամբ, մենք չենք քննարկել դեռևս այլ նախարարների տեխնացուների խնդիրը։ Մենք քննարկել ենք վարչապետի հարց, որը որոշել ենք, պաշտպանության նախարարի հարց, որը երաշխավորել ենք, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարար Էդվարդ Նորմազյանին երաշխավորել։ Այլ կադրային խնդիրներ մենք չենք քննարկել։ Հասարակ վարչապետից հանրապետականը գոհ է, հա, պարոն Շարմազանov, չնայած ընդդիմության այն բազմաթիվ բողոքներին, ինչպես նաև ոչ կոալիցիոն Բարգավաճ Հայաստան, որ Հայաստանի տնտեսությունն ուղղակի Ես ձեր հարցին պատասխանեցի, գոհ կամ դժգոհ քաղաքական կատեգորիաներ չեն։ Պարոն Շարմազանov, ինչով է պայմանավորված հանրապետականների բուրըն արձագանքը հենց Բարգավաճ Հայաստան կուսակցություն գլխավորող Վարդան Օսկանյանի արած հայտարարություններին։ Դες բուրըն արձագանքը ո՞րն է բուրըն արձագանքը։ Վարդան Օսկանյանի բոլոր հարցազրույցներից Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ պետք է adekvat պատասխան տա այլ քաղաքական ուժերի։ Եվ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը քաղաքական թիմ է։ Եվ մենք պարտավոր ենք պատասխան տալ մանավանդ քաղաքական կամպանիայի ժամանակ բոլոր այն օպոնենտներին, որոնք որ քննադատում են մեզ, որովհետև քաղաքականությունն ինքը համեմատության պայքար եւ դու պետք է նաեւ բանավեճի մեջ ներկայացնես քո կարծիքը։ Շարմազանով, իսկ Գագիկ Սարուկյան Սերժ Սարգսյան հանդիպման մանրամասներից տեղյակ եք, կարող եք։ Տեղյակ չեմ։ Հարցրեք Գագիկ Սարուկյանին։ Ինչպես եք վերաբերում Ներսես Նազարյանի պաշտոնակությանը եւ Չեմ մեկնաբանում։
Հատկապես նոր նորանշանակ Երևանի ոստիկանության մեծ աղմուկ է բարձրացել։ Իշխող կուսակցությունների արձագանքում այդ աղմուկին, մասնավորապես կապված նրա անցյալի հետ, Երևանի նորանշանակ ոստիկանապետը պատասխանել է այդ հարցին, ես քաղաքական հարցեր եմ պատասխանում։ ամեն դեպքում խոսքս նրա նշանակած մասին։ Ամեն դեպքում ես երբեք քիչ չեմ խոսում այնտեղ, որտեղ լիազորություններ չունեմ, եւ բոլորին խորհուրդ կտամ նման գործելավիճ ունենալ։